Ինպես լսում է եւ Մարկոս նախարարին հրավիրում եմ դահլիճ։ Ուրեմն վերջերս հանդիպում է տեղի ունեցել Արկոս նախարարությունում Մեծ Բրիտանիա եւ Հյուսիսային Իռլանդիայի եվրոպական հարցերով ներկայացուցիչի հետ, որի ընթացքում պարոն Միրզոյանը անդրադարձ է կատարել նաեւ վերջին երեք բանակցություններին, որոնք ընթացել են Վաշինգտոնում, Բրյուսելում եւ Մոսկվայում։ Պարոն Միրզոյան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ եւս երկու հարցի շուրջ հնարավորություն է ստեղծվել, որպեսզի համաձայնության գա ադրբեջանական կողմի հետ, ինչպես նաեւ խոսեցիք մեծ համարսկզբունքային հարցերի մասին, որոնք ընկած են խաղաղության պայմանագրի հիմքում, մասնավորապես խոսեցիք սահմանազատման մասին եւ նաեւ առանձնացրեցիք որոշ պնդումներ, որոնք պետք է համահունչ լինեն մեր պատկերացումների եւ մեր կողմից ընկալելի համաձայնության պայմանագրի խաղաղության պայմանագրի բովանդակությանը։ Կխնդրեմ, որպեսզի պարոն Միրզոյան ընդհանրական գնահատական տակ վերջին երեք բանակցություններին եւ եւս երկու հոդվածի շուրջ ձևակերպումը թույլ է տալիս ենթադրել, որ կան էլի հարցեր, որոնց շուրջ հաջողվել է ինչ-որ համաձայնության գալ, և կխնդրեմ, որպեսզի մի քիչ ավելի բացվածքով խոսեք ամբիոնիս թեմեր և հանրության հետ, այնքանով, որքանով, որ հարց ու պատասխանի ֆորմատը թույլ է տալիս։ Հարցին կպատասխանեն Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Շնորհակալ եմ Տիկին Ստեփանյան հարցի համար, փորձեմ շատ արագ խտացված, ինչքան հնարավոր է 3 րոպեում արձագանքել։ Ենթադրաբար և գաղտնիք չի և բազմից ասել ենք, որ քննարկվում է խաղաղության և հարաբերությունների կարգավորման պայմանագիր, ըստ այդ նախագծում կան մի շարք հոդվածներ։ Հասկանալիորեն խաղաղության պայմանագրի նախագծում չկան երկրորդական կամ անկարևոր հոդվածներ, ամեն ինչն էլ կարևոր է, բայց ես շատ պայմանական, եթե խմբավորենք և բաժանենք հոդվածները, կարող ենք ասել, որ մի մասը կենսական անհրաժեշտության կամ կենսական հարցերին են վերաբերվում, մի մասը այնուամենայնիվ ավելի լրացնող, փոխլրացնող կամ գլխավոր պայմանավորվածություններից բխող ածանցյալ պայմանավորվածություններ։ Եվ ահա այս երկրորդ խմբի մասով, բնականաբար և հասկանալիորեն, ավելի հեշտ է փոխըմբռնման գալ և փոխհամաձայնության։ Մի քանի հոդվածների շուրջ, այդպիսի հոդվածների շուրջ արդեն իսկ հնարավոր եղել էր մինչ Վաշինգտոնյան բանակցությունների փուլը համաձայնության գալ, Վաշինգտոնյան բանակցություններում ևս երկու հոդված ավելացան ահա այդ համաձայնեցված հոդվածների թվին, ընդ որում մի շատ կարևոր բան ասեմ, ընդհանրապես պրակտիկայում այդպես է և միջազգային իրավունքի ավանդույթով, հա, մեծ հաշվով վերջնականորեն ոչինչ համաձայնեցված չի, քանի դեռ ամեն ինչ համաձայնեցված չի, այսինքն երբ որ մենք ասում ենք համաձայնեցված, ենթադրելով, որ կշարունակենք և այն մյուս ամբողջ մնացյալ մասն էլ կհամաձայնեցնենք, և ահա և կա մի խումբ ևս հոդվածների, որտեղ մեծ հաշվով տեսանելի է այդ փոխմբռնումը և ընդհանուր հայտարարի գալը։ Եվ կա մի երրորդ խումբը, և ցավոք սրտի այս երրորդ խումբը արդեն ամենակենսական, ամենայական խնդիրներին է վերաբերում, այստեղ ցավոք դեռ կողմերը բավականին հեռու են համաձայնության գալուց, բայց կարող եմ ասել, որ Վաշինգտոնում, հետո Բրյուսելում, հետո Մոսկվայում, արտգործնախարարների մակարդակով, երկրների ղեկավարների մակարդակով և հիմա նորից մեկնելու ենք Մոսկվայում, էլի կշարունակվի և հետո Քիշնևում է լինելու ավելի լայն ֆորմատով հնգակողմ հանդիպում, հնգակողմ բանակցությունները, պետք է ասեմ, որ այս ընթացքում, համենայն դեպս մինչ այսօրը եղած է վերջին երեք փուլ բանակցությունները, ինձ գոնե զգուշավոր լավատեսության հիմք են տալիս, իհարկե սա ես կարող եմ անել շատ սուբյեկտիվ այս պնդումը և իմ ընկալմամբ կիսվել, հեչ որ չէ այն վերապահումով, որ միշտ երկրորդ կողմը դեռևս պետք է իր համաձայնությունը տա, որպեսզի որևէ պայմանավորվածություն կամ փոխմբռնում ամբողջանա և դառնա փոխմբռնում, ոչ թե ըմբռնում։ Այո, Վաշինգտոնում, Բրյուսելում, Մոսկվայում վերջին բաներ հանդիպումներ նկատում, հուսամ նաև հետագայում կշարունակվի Մոսկվայում, Քիշնևում և հետո, նույնիսկ ամենայական խնդիրների շուրջ տեղին ունեցել շատ ավելի խորը հանգամանալից, միմյանց հասկանալու մթնոլորտում քննարկումներ, ինչը կարծում եմ ինձ զգուշավոր լավատեսության հիմք տալիս է։ Համաձայնեցեք արձագանքի համար։
Շնորհակալություն, պարոն Միրզոյան, ընդհանուր առմամբ միջազգային տրամադրվածությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի հնարավոր ստորագրման համար շատ տեսանելի են այս ջանքերը եւ աշխարհի մայրաքաղաքները եւ միջնորդ կողմերը կարծես թե իրենց կողմից ամեն ինչ անում են, որ այնուամենայնիվ այս բանակցությունները հաջողություն ունենան եւ որևէ արդյունք ունենանք մենք այս ամենի վերջում. Բնական է, որ հիմնական խնդիրները, այսպես ասած, եւ հայկական կողմի եւ ադրբեջանական կողմի կարմիր գծերի շուրջ են քննարկվում։ Ես կցանկանայի ձեզնից եւս մեկ անգամ լսել, որոնք են Հայաստանի Հանրապետության կարմիր գծերը։ Շատ լավ, եւ շնորհակալ եմ, որ արձագանքով այս հնարավորությունը ստեղծեցիք, որովհետեւ հիմնական հատվածում չհասցրեցի այնուամենայնիվ մասնավոր հարցերի անդրադառնալ։ Գաղտնիք չի, եւ այդպես պայմանավորվել են երկու երկրների ղեկավարները միջազգային դերակատարների ներկայությամբ, որ երկու երկրները փոխադարձաբար ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը։ Վարչապետ արդեն բավականին խոսեց 29,800 քառակուսի կիլոմետրի մասին։ Սա անշուշտ կարմիր գիծ է եւ սահմանների, Հայաստանի Հանրապետության սահմանների եւ դրանց ճանաչման կոնտեքստում առավելագույն հնարավոր որոշակյունը մեզ համար կարմիր գիծ է։ Իհարկե, մենք չենք պատկերացնում, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է և հնարավոր է դանդաղապես իրատեսական է կարգավորել վերջնական առումով, կարգավորել հարաբերությունը Ադրբեջանի հետ, ունենալ երկարատև խաղաղություն Հարավային Կովկասում, եթե Լեռնային Ղարաբաղի հայության գլխին շարունակի կախված մնալ էթնիկ զտումների վտանգը, չհասցրագրվեն նրանց անվտանգության, չհասցրագրվեն նրանց բոլոր իրավունքների երաշխավորման խնդիրները, հրամայականները, այս եւ այլ բնականաբար կարմիր գծեր կան եւ այդ ուղություններով բանակցությունները շարունակվում են։ Ալխաս Ղազարյան, համեցեք։